Gucci Guilty. The fragrance is for him. And for her. Դուետնա խագիցը այս շաբաթ վերադառնում է մեր հայկական ակունքներին։ Իսկ ինչ ակունքներուն են մասնակիցները, հաղորդավարները եւ ժյուրի անդամները, եւ որքանով է նրանց հրազատ հայկական ժողովրդական երգը։ Մեկ մուրադ մեկ մեղրագետ։ Այս ամենի մասին հենց հիմա։ Մատ կամերդ միացրա։ Կամերդ միացրա, բան եմ ասում։ Այդ կամերայի միջին բսամբարդ մեխանիզմը։ Արմատներով պապաս եղեգնած օրիցա։ Բայց ես կյանքում եղեգնած օր չեմ եղել, մի անգամ եմ եղել։ Մյուս կողմը Արտաշատից, կարծեմ, հա։ Բայց էդ շատ էլի, ասենք, մամայիս տատին, պապին բան։ Հայրս Արմավիր մարզի Գետաշեն գյուղից է, իսկ մայրս գյումրեցի, ես էլ անձնագրով գյումրեցի եմ, բայց ծնվել եմ Հոկտեմբերյանում, ապրում եմ Մեծամորում, աշխատում եմ Երևանում։ Ժողովրդականի մասին խոսք անգամ գնալ չի կարող, ես շատ վատ եմ երգում ժող, ժող ընդհանրապես իմը չի։ Բայց տանը երաժիշտ կա, չէ, եթե չեմ սխալվում։ Այրս, գործիքավորող, կամպազիտր։ Պապաս երաժիշտ է, բայց այդ կապ չունի։ Ես… Հայրս հենց զուտ ժողովրդական երգիչ չի եղել, բայց ինքն էլ է երգել, այդ քաղաքային ֆոլկ եւ այլն, շատ-շատ, բայց լսել ենք տանը անդադ, լսել ենք ժողովրդական երգեր։ Չպիշեվա հազարը պարապել են, դրա համար ինքը ահավոր պարապում ա ու ինքը այնքան նվիրված այս պրոյեկտին, որ միշտ վերջի օրով ա թույն պարապում, բայց մինչև վերջ հասնում, իրոք ժողովուրդ, իրոք մինչև գիշերվա 4:30 պարապել ա։ Որ դես գիտես։ Եղեք ամեն ինչ գիտեմ, որտեվ իրոք հովան մինչև գիշերվա հազարը պարապում ա լուրջ, բայց այդ չի ասում նրա համար էլի, որ ասում, ճիշտ է, դուք պարապել ա մինչև… Այո։ Մայրական կողմը Լեննականից, Գյումրուց, Գյումրի, Գյումրուց։ Ձո մեջը Լեննականցու հալ կա։ Հորս։ Հորական կողմը Մուշից են, բայց հայրս էլ մայրս էլ ծնվել են Երևանում, ինձ համարում եմ երևանցի ամեն դեպքում, բայց չեմ մոռանում արմատներս։ Ծնվել մեծացել եմ Երևանում, դեռ շարունակում եմ ապրել եւ ինձ թվում է կյանքիս մեծ հատվածը ապրելու եմ Երևանում, որտեւ շատ եմ սիրում։ Ծնողներս հայրս ծնունդով չէ, արմատներով Ալաշկերտից է, մայրս Վանից, մորս կողմ Վանից, հորս կողմ Ալաշկերտից։ Մայրս շատ է սիրում ժողովրդական երաժշտությունը, ճակատագրի բերումով, մասնագիտության առումով ավելի հաճախակի շփվում եմ Արտասամանյան ավելի հիփ-հոփ ոճի երաժշտության հետ, բայց ինչպես նշեցի, չեմ մոռանում իմ արմատները։ Ժողովրդական երգ պապիկս էր երգում, հայրիկիս, հայրիկը, այդպես լսել եմ եւ սեր ունեմ դեպի ժողովրդական երգ։ Ես կարծում եմ, որ դա մարդու համար է։
արմատներով որտեղից ես, Հայկ? Ծնվել եմ Երևանում, իսկ արմատներով հայրական կողմից Վանից եմ, իսկ մայրիկիս կողմից Բնիկ Քանաքեռից։ Բայց պապիկս էլ այստեղ ծնվել, բայց իր պապան արդեն Վանից են եկել, գաղթել են պատերազմի ժամանակ։ Մամա շատ է երգում, բայց ինքը երգչուհի չէ, ոչ էլ սովորել, ուղղակի սիրում էր։ Այս երգելը կարծում եմ, որ այդտեղից հայկ է, որտեղ ես էլ բաբշե կրթություն չունեմ, ու որ ասեմ իմն է եղել, չէ, պրոստը ես էլ այդպես փոքրուց որ երգել եմ, միշտ ժող եմ երգել, որտեվ զգացել եմ, այնի դուրս եկել է։ Երկու կողմերից ծնողներն էլ Արևմտյան Հայաստանից են գաղթել։ Եվ Ալաշկերտ, Մուշ, Վան, այդ կողմերից ենք ավելի շատ, այդպես ես հպարտ եմ։ Ես մի փոքր Ուկրաինայից արյուն ունեմ և Չարենցավան հրազդան արանքը, կոնկրետ չգիտեմ էլի, Ալապարս գյուղը այդ կողմից է։ Ինչ որ մեջտեղն անգնում, դրա համար կոնկրետ չգիտեմ, բայց ամեն դեպքում իմ մեջ կարծում ավելի շատ Ուկրաինուհու ինչ որ բաներ կան։ Մայրս ինչպես էլի նշեցի, ռետրոից բացի ժողովրդական երգել ինձ սովորացրել է, ես շատ սիրում եմ, շատ գենետիկորեն էլ կա մեջս եկած։ Ժողովրդական երգը իմ հայրիկս էր երգում, ինքը շատ հրաշալի ձայն ուներ, բայց ինքը երգի չի եղել մասնագիտությամբ։ Կերպարը դուրս շատ է գալիս, շատ կանացի է ու նույնիսկ հիանում եմ, որ հայերը այսպիսի տարազ մտածել եմ, որ կարող է լինի ու շատ կուզեի, որ ինչ-որ առիթներ լիներ, որ ավելի հաճախ հագնեին, ոչ թե այդպես շատ 10 տարին մի անգամ նույնիսկ։ Դուրս կգայր այս հագուստով։ Հիմա բնականաբար ոչ, բայց ընդհանրապես մեծ հաճույքով, որովհետև ավելի կանացի եմ ես ինձ այսպես զգում։ Տեսեք, հա Նախշում բաջիս էլ եկավ, Ղարաբաղա։ Ես շատ լավ ընկերներ ունեմ, ողջունում եմ Արցախում բնակվող բոլոր հերոս մարդկանց, ովքեր որ բնակում են այդ հողի վրա, հերոսներ են։ Ես բոլորիդ ողջունում եմ, առողջ լինեք, այդ հողը մերն է, մենք բոլորս ձեր կողքին ենք։ Պապայիս կողմը Սիսիան Գորիս, մամայիս կողմը Մուշ։ Հորական կողմից Սկիավառից է, իսկ հորական կողմից Երևանից տենց։ Իսկ ես մեծացել, ապրել եմ բնականաբար ամբողջ կյանքս Երևանում, ընդհանրապես չեմ եղել Սկիավառում, բայց իրականում 50%-ով Սկիավառից եմ, 50%-ով Երևանից։ Չեմ կարող ուղղակի չխոսել իմ տատիկի Նորա տատիկիս մասին։ Տատիկ ջան, իմ տատիկը հրաշալի է երգում, մեր կողմը երաժիշտներ են եւ շատ լուրջ երգիչներ ունենք պապայիս կողմից, ովքեր ցավոք արտասահմանում են, գործներից ծավալում, բայց այդ գենը եկել է տատիկիսս։ Տատիկիս ջերմ բարևում եմ ու շնորհակալ եմ տատի ջան, որ ես այսօր երգում եմ, եթե քչից շատից կոպիտ ասած էշը ցեղից անում եմ, դա միայն երևի թե ձեր տատիկի շնորհիվ։ Խառնվում եմ իրար, հուզվում եմ։ Ես բայց չեմ հասկանում ժողովրդական երգից հարգելիները, դրա համար շատ լավ աստեղ։ Համ մայրս, համ հայրս երգում են, ուղղակի այնքան քիչ եմ լսել, որ տենց էլ չի նստել, բայց շատ եմ սիրում ժողովրդական երգ ու ամաչում եմ, որ չեմ կարում երգեմ շատ։ Ես մի անգամից հիշեցի իմ բոլոր ակունքները, հիմա գծի ծաղիկ երևիտ է, ուրեմն մայրիկիս մաման Բելառուսկա է, ես մեծացել եմ Մինսկում։ Դյաուչինկա խլովչիկ տոլկի с тобою, мне хочется быть только с тобою։ Այնուհետև հայրս, որի մայրը գյումրեցի է նույնպես, այս դեպքում կլինի արդեն ըմբես չէ, որ վադենք լավ ենք, նորմալ է, ցեղից կհանենք, ճիկեր ջան։
հա, եւ ես մեծացել եմ Լոռիում, որովհետեւ արդեն հայրս եւ մայրս հանդիպել են Լոռիում եւ մեծացել են էլի Լոռիում։ Դրա համար ազիս ես ցանկացած ձևով, ցանկացած տեսակով կարամ արտահայտվեմ ու ասեմ, որ իմ ակունքները ինձ համար ահա որ հարազատ են ու ես գնալտեմ Վանաձոր, տենալտեմ իմ բոլոր ընկերներին, իան շնորհակալություն տեմ հայտնի, որ այսօր վադրությամբ ես հայտնվել եմ ես աղավարը, ես դուետ նախագծում։ Ծնունդով Գյումրիից եմ, արմատներով ես, ինչքան ես եմ հիշում, ինչքան հայրս է ուղարսից, այո, ախր քյալակի մեջս արում կամ անջաս, ես մանջը չիտեմ ինչ է, եկել է խառնվել է մեջը, մեջները զնգել, ինչ գսես դակ ջան, գնա գործերին նայել, իվ է։ Ազգության մեջ որևէ մեկը չկար, որ ասենք երկեցողությամբ է զբաղվել, բայց այնուամենայնիվ ժող երաժշտություն անձամբ ես ինքս եմ շատ սիրել, փոքրից շատ ու նույնիսկ ցանկություն է եղել իմ մոտ ժամանակին մասնակցել ժողովրդական երգիչ նախագծին, բայց արի ես էլ մասնակցեցի ուրիշ նախագծի, չգիտեմ, այդքան է, ամենայնպես լավ է ստացվում իմ մոտ, լավ է լինելու է։ Հական երկ լսել ես ծնողներից մեծերից, թե ոչ։ Բաց հարցակ, որովհետև մայրս կիսառուսերեն, կիսահայերեն էր խոսում եւ ասում էր. «Թալիկի ստաբա յոմենե խաչած սաբից»։ Դա ինչպես տեսնում եք, բավականին հերո է հայ ժողովրդական երգիչ, իսկ հայրս լսում էր «տա-տա-տա-դամ» ռոք երաժշտություն, արդեն պատմել եմ։ Այդ իսկ պատճառով չունեմ այն հարազատով, ինձ երգել է «ջաղացս պատիկ, պատիկ»։ Եվ ես ինչքանով կարողանում եմ այսօր ներկայացնեմ շող երգը։ Մայրական կողմս եւ տատիկս եւ պապիկս վանեցիներ են, հայրական կողմս տատիկս վանեցի է, իսկ պապս պոլսահայի։ Եվ մի լավ բան եմ ուզում ասել, ինձ համար լավ, Արսեն, չնախանձես։ Ուրեմն Անդրանիկ Օզանյանը եւ իմ պապիկը հորեղբոր տղաներին, իմ հորաքույրները եւ պապիկը Օզանյաններ են, թե ինչու եմ ես Լևոնյան երկար պատմությունը հիմա չպատմեմ։ Արևմտյան Հայաստան Փոլիս հենց ընդեղից տատիկս եղել է ասիական կողմի բնակչուհի, պապիկս եվրոպական, Կոստանդինապոլսի։ Ես մեծ ծնվել եմ այստեղ, իհարկե, բայց արմատներ ընդեղից է։ Մայրիկիս կողմը Ղարսից, Գյումրիից։ Պապիկը, պապայենք շատ հետաքրքիր է, բայց էլի բնիկ երևանցիներ են, այսինքն եթե նույնիսկ փորձեմ ինչ-որ բան գտնել, ապա շատ խորքերը պիտի գնամ, բայց մի քանի սերունդներ երևանցիներ են եղել։ Հորական կողմից բնիկ երևանցի եմ, որտեղ հայրս 5 կոնդեցի է, մեր տունը գտնվել է Սուրբ Հովհաննես եկեղեցուն զուգահեռ, հիմիկվա Պրոշյան փողոցի հենց վրա, մինչև Պրոշյան դառնալու փողոցի, մորական կողմից արմատներով Արտաշատի եմ, Կանաչուտ գյուղից։ Երևանում եմ ծնվել եւ արմատներով Երևանից եմ։ Ես ունեմ բնիկ հայկական արմատներ։ Ծնվել եմ Երևանում, ծնողներս ուրեմն հայրիկիս կողմը Մեղրից եւ Լոռից է, տատիկս Լոռից, պապիկս Մեղրի Կարճավան գյուղից, մայրիկիս կողմը Զանգեզորից, պապիկս Քարաունջ գյուղից, տատիկս Խնձորես գյուղից։ Մշուդաշտի մանրագետ, մեկ մուրադ մեկ մեղրագետ, դաշտից քիչնի մարահե, արմիմ զիմյա արմատնիմ գետ։ Դուետի ժողովրդական համերգը դիտեք կիրակի օրը, իսկ թե ինչով է պայմանավորված Հայկ Արմինե և Աննա Միրյան զույգերի մեջ ժամանակավոր փոփոխությունը, կսվի հենց համերգի ժամանակ։